Բարևձեզ սիրելի հայրենագիցներ, այսօրվա մեր հարցազրույցի նյութը հիմնականորեն բիդիլա Հայաստան սպիրկ գաբերը, հայկական հարցը, ազգադիրություն և հայրենադիրություն։ Ինչու դրեցի այս նյութը, որովհետև հայ անհատի մտքի մեջ թարփնված իրականություն մկոյություն ունի, որ է հայը Հայաստանի հետ կապված պիտի մնա, և ադ Հայաստանը կնկատվի ադ հողադարածքը, որ միջազգայինորեն հայության հատկացված է։ Որևէ անձ, կամ պետություն, կամ վարչակարգ խախտե ադ Հայաստանի հողադարածքի սահմանները կամ միությունը, հարց պիտի ունենա ամբողջ աշխարհի հայության հետ։ Մի քանի հարցաթրումներ պիտի ունենեմ, թե ինչ հիման վրա հայը, որ գոյություն ունի սպրիկի մեջ, Հայաստանի հետ գաբեր ունի։ Երկու տեսակ պիտի լինի։ Մեկը, որ իր էության մեջ է, հայրենի հողն է, մյուսը, որ Հայաստանի պետությունը, որ իրեն հետ պետք է գաբը ստեղծվի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքի մեջ գրված է, որ Հայաստանի պետությունը հոգադարություն պիտի դարձե, կորցածրե, իրականացրե սպիրկի հայության։ Արդյոք ազ վարչակարգը ադ կգադարե, դուք պատասխանեցեք, որպեսզի քիդնանք իրականությունը, գեղձիքով առաջ չերթանք, երբ որ գծվի բոլոր հայերուն հայրենիքը Հայաստան է, իսկապես պետությունը, վարչակարգը ադ համոզում ունի, կստեղծե միջավայրը, որ սպիրկի հայությունը հսկա, որ իր հայրենիքը Հայաստան է, ադնելու համար պատմական ակնարկը պետք է անցնենք, թե սպիրկը ինչպես գոյացավ։ Անցյալ մի քանի զրույցներու ընթացքին անդրադարձա հայոց ցեղասպանության մասին, որ Թուրքիան իրագործեց։ Երբ որ թուրքական կառավարությունը, վարչակարգը, արդարադատությունը, թադայիրավական համակարգը, ժողովուրդը որոշած է, որ փնաչն չէ հայերուն, ներկայիս Հայաստանի վարչակարգը փանակցություններ կվարե անոնց հետ։ Ինչ են այդ փանակցության նյութերը։ Մենք գիտենք, ոչ, քաղնիկը պահպի։ Ինչու համար, ինչու համար իմ բաբերուս հողադարածքի վերաբերյալ սակարգություն կլա Թուրքիուն հետ, և ես չեմ գիտեր։ Ինչու համար մոտավորեց 2 միլիոն հայ զոհվեցավ հայոց ցեղասպանության ընթացքին, որուն արդյունքով մեզի դրվեցավ 162,000 քառակուսի կիլոմետր ասկերու լիգայի միջոցով, Միացյալ Հայաստան գոչվեցավ 162,000 քառակուսի կիլոմետր, Հայաստանի ներկա վարչակարգը կամ 1951-ին ի վեր հաստատված Հայաստանի
Arabedutyuna Derbedrosyan Koçaryan Sarkısyan Yevnergayis Paşinçinyanı Değer tartsan at hovadaratskin Hayrena dirutyun tsuştvin Voç Hrajaretsan mer babenagan hogeren Ket İrenç varmunkov Teye baymanakir çen gınkarts Vajatpes varvetsan Vorov edev Miatsyal Hayastani hovadaratsk 162000 karagusi kilometr Dırvaz er araçin Hayastani Harabedutyan 1918-1920 devok Yev Derbedrosyan, Sarkısyan, Koçaryan, Paşinyan İrenk zirenk çırçagetin irava haçortu At araçin Harabedutyan Ինչ կնշանակի աս։ Ներգայիս 7 միլիոն հայ գաս Սփյուռքի մեջ։ Ուր է իրենց հայրենիքը։ Ներգա 29800 քառակուսի կիլոմետր հողադարածքը։ Անվանական գերբում մենք ունենք մուրհակ։ Միջազգայինորեն մեզի դրված 162000 քառակուսի կիլոմետր Ինչու համար աս վարչագահքերը միջազգային թատարան չգացին եւ չպահանջեցին Ինչու համար Փաշինյանը առանց արդարացումի առանց ժողովրդի համաձայնությունը ընդունելու Karvacar hansınets, Şuşin hansınets, Hartruta hansınets, Hansnet Pertsor, Hansnet Agablon, Hansnet Harabayin Masa Hayastani, Voroj Kyuher, Aranç Yoğurtin Patsadrutyun Dalu, Yev Yoğurtin համացայնությունը ընդունելու աս Հայաստանը ժողովրդավար է կամ միանձնյակ հարավարություն Սփյուռքը ներգայացություն ունի իրավականորեն 7 միլիոն հայը որ աշխարհացրիվ է Հայաստանի մեջ որևէ ցայն ունի Դուք պատասխանեցեք, ես չեմ դեսներ։ Այս է մեր ներգավիճակը։ Հայրենադիրություն չի գա։ Ազգադիրություն չի գա։ Սփյուռքը լքված է իրեն։ Հիմա Արցախը գցե Ադրբեջանի հողադարածքի մաս կգածմե։ Եվ գցի Արցախի ժողովուրդը կամ կառավարությունը թող Ադրբեջանի հետ խոսք գտնի համաձայնության կա նման է որ 10 տարեկան երեխա մարդն չի 25 տարեկան փունուցկա մարդի հետ լքած է 10 տարեկան երեխային Ադետրություն Արցախին Միթե գարելի է աս պետք է լա հայության վիճակը աս պետք է լա վարչագարկմը որ պետք է ներգայացնե 10 միլիոն հայությունը իրենք գնանցեն մենք չենք ներգայացնել 10 միլիոն հայ մենք ներգացնենք 3 միլիոն ուրեմն
Ինչու համար ադասը միլիոնին հատգացված հողադարածքը դարածքի ճակատագիր գորոչը Ուրեմն պիտի որ մենք 29,840 կիլոմետր ունենք անգե անդին որոշումը պիտի լաց բրկահի երեր Ինչ իրավացություն ունի սպիրկահայը Հայաստանի մեջ Իրենք պիտեն որ անոնք օդար երկրացի են հայ չեն եթե ապես ինչու համար Հայաստանի սահմանադրության մեջ սպիրկահայ անունը գործածվի ածունք իրավական թրությունները պետք է ամեն հայ Հայաստան ապրողը եւ սպիրկի մեջ ապրողը պետք է վերլուծե իմանա իմաստը կամ պետական մարդիկ այսօր պետական մարդիկ թարցած են միջին կարողությամբ գիցակրակետ ամփորձ իմացականություն սահմանված անցիկ որոն գորոշեն հայության ճակատագիրը հայությունը պետք է զարթնի արթնա թե իր իրավունքը անցմը գորոշե ատ անցը իրավացություն ունի ատ որոշում առնելու Հայաստանի սահմանադրության ոչ եթե իրավացություն չունի սահմանադրության ինչու գթույլադրվի նման է դրությունը որ իմ մեծ հայրս ինձ ցկած է 7 սենյակնոց խոշոր փագով դուրմը Հիմա թիչ կողքի հարևանները եկած են, մտած են 6 սենյակները։ Եվ փագի մեծ մասը քրաված են։ Բայց ես ունիմ ձերքս մուրհակ։ Ատ մուրհակը բեդագան օրեն, միջազգային օրեն, կհաստատի որ ատ դունը 7 սենյակով ինձի կպատկանի։ Հիմա ես պետք է բանջեմ ադի գամզիչին որովհետև այդ կրավողները զորավոր են պետք է զիչին չէ պետք է դարվի միջազգային թադարան որովհետև անոնք անորեն են մարդասպան են ոչրագործ են Եվ թադարանի մեջ որոշվի ատ հողադարածքի ճակատագիրը եւ ոչ թե Հայաստանի վարչապետը որոշե հանձնել Արցախը Ադրբեջանին 7 շրջանները Ադրբեջանին Նախիջևանյան հրաժարի Վաղնարբիդի հրաժարի Արեմտյան Հայաստանեն Գարշարդան իկտիր սյուրմալի են Մենք որպես հայ պետք է թույլատրենք նման առարկմը Գ պարապանեն կովապանեն գսեմ որ մենք խաղաղության պայմանագիր պիտի ստորագրենք որուն հետ կստորագրես Ադրբեջանի հետ որ անտամահադա ձեր դարիքավոյ հայուն բռնապարած են հայիները որ չի հարկեր իր խոսքը ադոր հետ տուն խաղաղության պայմանագիրը կստորագրես եւ ինչ կզիջիս հայության պատկանող
Oda var biz 29 կամ 15%-ին ավելի հողադարածք. Աս անձը, որ ներկայիս վարչապետ է, օրենսդրությամբ, սահմանադրությամբ իրավասություն ունի, աչա, որ ես ուսումնասիրեցի, ոչ. Եթե իրավասություն չունի, ինչի կուտուն ուլադրվի, ինչու հայ ժողովուրդը կքնանա, ինչու համար իր իրավունքը չի պաշտպաներ, այսօր դրվեցավ Արցախը, վաղը գերտած Սևանը, վաղը գերտա հարավային Հայաստանը, 29,800-ը չի մնար, որովհետև զիջող, բարդվող, ըստրգամիտ հոգեբանության անցիք է. Հայաստանը աշխարհացրիվ և Հայաստանի հոգեվիճակն ինքն պիտի փոխվի, դեր պիտի դառնանի իրենց հողին, ուրեմն պիտեցենք, որ մենք ռազմական ուժ չունենք. Ռազմական ուժ չունեցաք անցյալ 4 տարիներուն, որովհետև պետությունը չուզեց. Սպյուրքը հայը կարողություն ունի ներկայիս, մեկ են երկու տարվա մեջ ամբիսի հառաջաթեմ զենքեր արդատրե, որ թշնամին կցարցափի, բայց ադնելու համար հայրենանվեր պիտի ունենաս, կարողություն ունենաս, կառավարել գիտնաս, իրավունքդ պահանջես. Առաջին քայլը պիտի լա միջազգային թատարան դանի, Գուլստինյան իրավարարը վճիրը Բիգապ Նեյշնի առաջատրանքը, սահմանային հարցերը և Արցախի հարցը, 4 դրություններ միդերթան միջազգային թատարան, որպեսի արգելագե նախահարցակ Ադրբեջանին և Թուրքիային, Թուրքիան նման է քայլիմը, որ գսպասե փորենին Ադրբեջանը, հոշոդ է Հայաստանի մեկ մասը, ապ հոշոդված Հայաստանը վերջը Թուրքիան լամ մգարենա պսկտել դիրանալով արեմտյան Հայաստանի գարսարդահան իկտիր ծուրմալույի է։ Սպյուրքահայը պիտի արթնա, որ 2 միլիոն հայ թուրքը խոխոհեց, բռնապարեց, ձովամույն ըրավ, քեդամույն ըրավ, գաղաղան հանեց, խաչեց, թաշունահարեց, անոթի մերցուց, հիվանդությունները անապատի մեջ մերցուց, որպեսի այսօրվան հասնի, ունենա Հայաստանի մեջ դգար, անորոշ, անհայրենագետրոն վարչակարգմը, որպեսի յուրացնե արեմտյան Հայաստանը, որ արդեն ինքը կգոչե արևելյան Անատոլիա, նույնիսկ Հայաստանի պատմության դասակարգերում մեջ արեմտյան Հայաստան չեն գոչեր, այլ կգոչեն արևելյան Անատոլիա, քանի մի շաբաթ առաջ մենք ողբացինք, հիշադակեցինք հայոց ցեղասպանությունը, և ցանկային հրադեցինի մեջ են և ձիձեռնագաբերդի մեջ կգոչեն մեծ եղերն,
հոսած եւ քանի անգամ բացատրած են որ եղեր մեծ եղերն ցեղասպանություն չի նշանակեր արդյոք Նիկոլ Փաշինյանը ցեղասպանություն բար գործացեց իրականություն ասե երբ որ քու երգրիդ վարչապետը եւ վարչագահը ցեղասպանություն բարը չեն գործածեր ինչպես պիտի պաշտպանե եւ պահպանե քու բաբենական հողերը ասկային ոգի պետք է ասկային քաղաքապարախոսություն պետք է Ասկային ուղություն եւ համոզում պետք է որբեցի պաշտպանես, պահպանես բաբենական հողդ եւ վադոր համար գրբիս, պայքարիս եւ մեռնիս 5000 հայ երդացարքներ մեռան Արցախի համար անգի առաջ 1988-91 20000-ին ավելի զոհվեցան ինչու համար ինչու համար գրվեցան աթողի համար եթե վարչապետը պիտի կար եւ սորակրերը ծեր որ այդ հողերը ադրբեջանի մաս է արդյոք այդ վարչապետը հայությունը կներկայացնի ու մոլորած է Մեզի պես հանցիկ, որ հայրենիքի համար գնվիրվինք, գամ վարչապետի պես անցմը, որ հայու իրավունքը չի պաշտպաներ։ Հիմա իրենք պիտի ասեն, որ եթե այդ հողերը չտանք, Ադրբեջանը կարձակի, սուտ է, իրականության չի համապատասխաներ։ Հայկական հարց է ասիկա, թուրքը 1914-ին իբեր որոշած էր, անգի ավելի առաջ, 11-րդ տարին որոշած է, ոչնչացնել հայը, ոչնչացնելով հայը դիրանադոր հարուստության և հողին, հիմա ունինք Հայաստան մեջ վարչագարկմը, որ նման մտայնությամբ Ադրբեջանին եւ Թուրքիո գուդա մեր բաբենական հողեր ուրեմն անիմաստ էր հայոց ցեղասպանության զոհեն զոհվածները անիմաստ էր Ղարաբաղյան առաջին ազատամարտիկները որ գրվեցան անիմաստ էր 44 որվա պատերազմի զոհվածները ես կսեմ ոչ բայց հայության առաջնորդ մի ներգայիս գուզե մեր անցյալ զոհողություններու վրա քիչ քաշի արդյոք հայությունը Աջապ իմաստություն, հերադեսություն, ասկասիրություն, ասկանվիրություն, հայրենադիրություն, ասկադիրություն չունի, որ չթույլատրե ասմարդուն, որ նման ստորագրություն մտնե թուղթիմը վրա, որ պիտի հարկվի եւ մնացյալ հողերեն մեր բաբանական հողերու մեծ մասը պիտի հասնե Ադրբեջանին եւ Թուրքիո ամեն մեկ հայ ցերքը իր սրդին եւ խղճին վրա տրած պետք է որոշի որ պետք է թույլատրի ներգավարչապետի նման թուղթ մը ստորագրի անձնապես ես կսեմ ոչ ուրեմն դուք որոշեցեք ինչ գուզեք